Սիրելի աշակերտներ, սովորողներ, ուսուցիչներ, դասախոսներ, ծնողներ, ողջունում եմ բոլորիդ, վստահ եմ, որ բոլորիդ հետաքրքիր է թե ինչի մասին ենք խոսելու և ինչ լուծումներ ենք տալու մեր հետագա գործընթացներին, խոսքը վերաբերում է ուսումնական տարվա ավարտին և քննություններին, վստահ եմ, որ ինձ լավ լսում եք, եթե հանկարծ չեք լսում, ուրեմն մեկնաբանություններով գրեք, բայց ոնց որ թե խնդիր չկա, ես այստեղ մենակ չեմ, Տիկին Անդրեասյանն էլ է այստեղ, նախարարի տեղակալը, մենք միասին կներկայացնենք այն ամեն լուծումները, որ առաջարկում ենք, հիմնական սկզբունքները, մի լայվ էլ ունենալու ենք ամսի 30-ին կամ ամսի 1-ին, ինչը նախ որպես ամփոփում, ուզում եմ ասել, որ հեռավար կրթությունը մենք դիտարկում ենք և ըստ էության տեսնում ենք, որ տեմպերը, որոնք կան ծավալների հետ կապված այս պահին, մեզ հիմնականում գոհացնում են, իհարկե կան նաև այլ խնդիրներ բովանդակության, մեթոդաբանության և կազմակերպման հետ կապված, որոնք սկզբից էլ ունենք, բայց այս պահին կարծես թե ամփոփելով եկել ենք հետևյալ ուրեմն եզրակացության, նախ ուզում եմ ասել, որ տարին հեռավարով ենք ավարտելու, այսինքն առկա լսարանային դասեր չեն լինելու և մայիսին նույնպես հեռավար կրթությունը շարունակվելու է, ուրեմն մենք նախատեսել ենք, որ այս ընթացքում հաշվառում ենք, թե ինչ ծավալ է փակվել և նախատեսում ենք, որ հաջորդ տարի, արդեն ուսումնական տարում, սեպտեմբեր և հոկտեմբեր ամիսներին կունենանք շաբաթ օրերին պահուստային օրեր, նաև քննարկում ենք ուսումնական տարին մեկ շաբաթով շուտ սկսելը, բայց էլի մայիսի ամփոփումից է կապված, այդ պահուստային օրերը և պահուստային շաբաթ էլ նույնիսկ կարող ենք ասել, որ անհրաժեշտ են մեզ տեսնելու համար, թե ինչ ենք բաց թողել, ինչ ծավալ չենք փակել, եթե այդպես կա, և այն աշակերտների համար, ովքեր ինչ-ինչ պատճառներով հետ են ընկել կամ չեն կարողացել ամբողջությամբ ուրեմն այս նյութը մարսել, ուրեմն դրանք կլինեն պահուստային օրեր, որոնք թույլ կտան ուսուցիչներին այդ խնդիրը լուծել, բայց մենք տեսնելով այն ծավալը, որ կա և առաջնորդվելով այն սկզբունքը, որ ունենք, որ ամբողջությամբ վստահում ենք ուսուցիչներին և դպրոցներին, ուրեմն ըստ դրա որոշումներ կկայացնենք, մեզ եկող ազդակները և տվյալները այնպիսին են, որ շատ դպրոցներ, շատ ուսուցիչներ ըստ էության ծավալը փակում են կամ չնչին ծավալ է, որ մնում է, դա միասին կորոշենք, կարծում եմ շատ տեխնիկական հարց է։ Հիմա շատերին հետաքրքրում են մի շարք հարցեր և ըստ էության կետերով հիմա կանցնենք, նախ ուզում եմ ֆիքսենք, որ հեռավարով մենք մայիսը ավարտում ենք և էլեկտրոնային մատյանների գրանցումներով մենք տեսնենք, թե ինչ ծավալի այնտեղ աշխատանք է կատարվել։ Փոխադրական քննությունները դպրոցներում։ Ես հիմա կետ-կետ կներկայացնեմ և պարզաբանումներ կտամ։ Ուրեմն փոխադրական քննությունների վերաբերյալ ուզում եմ ասել հետևյալը, որ հանրակրթական ուսումնական հաստատություններում կրթական մի աստիճանից մյուսը տեղափոխվելու քննություններ չեն իրականացվելու 4-րդ դասարանի և 9-րդ դասարանի ավարտին։ Այս ֆիքսում ենք, որ քննություններ չեն իրականացվելու։ Աշակերտների մինչև մարտի 13-ն ունեցած և էլեկտրոնային մատյան փոխանցած գնահատականների հիման վրա ամփոփվում են նրանց տարեկան գնահատականները, որոնք համարվում են քննական, որոնց հիման վրա աշակերտները փոխադրվում են հաջորդ աստիճան։ Փոխադրական քննություններ չեն իրականացվում նաև ավագ դպրոցի 10-րդ և 11-րդ դասարաններում, ամփոփումը տեղի է ունենում նույն ձևով։ Այսինքն այս տարվա քառորդները մենք ունենալու ենք հետևյալ կերպ ենք ամփոփելու, մինչև արտակարգ դրությունը, մինչև մարտի 13-ը ընկած ժամանակահատվածի
գնահատականներով, ուրեմն կամփոփվեն եւ մենք կունենանք կիսամյակային գնահատականներ, այնուհետեւ տարեկան գնահատականներ։ Տիկին Անդրեասյան, այստեղ բանն ենք ավելացնելու։ Եթե չունենք, անցնենք հաջորդ քայլին։ Ավարտական քննություններ դպրոցներում, բուհերում, քոլեջներում եւ ուսումնարաններում։ Դպրոցներում ավարտական 12-րդ դասանի քննություններ չեն իրականացվում, ամփոփումը տեղի է ունենում նույն ձևով, ինչ 4-րդ եւ 9-րդ դասարանների դեպքում։ Հաշվի առնելով, որ աշակերտների մի մասը ավարտական քննությունները հանձնել են նախորդ տարվա դեկտեմբերին, վերջինիս հնարավորություն է տրվում ընտրել, պահպանել կամ քննության արդյունքը կամ ընտրել տարեկան գնահատականը որպես ատեստատում քննական գնահատական։ Ամփոփումը կատարվում եւ ատեստատները տրվում են մինչեւ մայիսի 25-ը։ Հիմա սրա հետ կապված նույն այդ տրամաբանությամբ, ուրեմն ամփոփումը տեղի է ունենալու մինչեւ մարտի 13-ի գնահատական, ճիշտ է Տիկին Անդրեասյան, ամփոփումը արվելու է։ Բոլոր նրանք, ովքեր նախորդ տարի ուրեմն քննություն են հանձնել եւ այդ քննության արդյունքը ըստ էության մի փոքր այլ պայմանների, անհավասար պայմանների մեջ է դնում մյուսների համեմատ, մենք հնարավորություն ենք տալու այս կիսամյակային քննության տրամաբանությամբ ուրեմն ընտրել կամ այս գնահատականը կամ մյուս գնահատականը։ Քոլեջների եւ ուսումնարանների ավարտական դիպլոմային աշխատանքների պաշտպանություն եւ քննություններ չեն իրականացում, ամփոփումը կատարվում է ինչպես դպրոցական ավարտականների դեպքում։ Եթե սովորողը գնահատական չունի երկրորդ կիսամյակում, տարեկանը նշանակվում է ուսումնական տարվա առաջին կիսամյակի արդյունքում։ Ամփոփումը կատարվում եւ դիպլոմներ տրվում են մինչեւ հունիսի 5-ը։ Նախաբանում ես չասացի, որ ավարտականների դեպքում մենք ունենք շատ կարևոր անվտանգային խնդիր, զորակոչի խնդիրը, եւ ըստ էության մեր գործողություններում նաեւ մենք ուրեմն ելնում ենք նրանից, որ որևէ կերպ զորակոչին չխոչընդոտենք եւ խնդիրներ չստեղծենք, եւ այդ պատճառով ուրեմն մի շարք որոշումներ կայացվել են այդ տրամաբանության մեջ, այսինքն մենք որևէ ուրեմն պարագայում չենք կարող որևէ խնդիր ստեղծել զորակոչի համար, դրա համար ժամկետներն էլ որոշ առումով սուղ են եւ մենք այդ տրամաբանությունից ենք նաեւ ելնում, այսինքն մեզ համար առաջնային է եղել է այդ, որ զորակոչին վնաս չտանք, բայց նաեւ փորձենք առավելագույնը անել, որ իրականին մոտ պատկեր ունենանք, հասկանում ենք, չէ, որ արտակարգ դրություն է եւ որևէ ոլորտում մենք չենք կարող այսպես իդեալական իրավիճակներ ապահովել, արտակարգ պայմաններում ենք աշխատում եւ ասել ենք, որ ելնելու ենք մեր սովորողների լավագույն շահերից, այսինքն այնպես ենք անելու, որ այս սահմանափակումները նրանց ընդհանուր ուրեմն գիտելիքի վրա եթե ազդեցություն ունենան, ապա ամփոփիչ գնահատականների վրա շատ ազդեցություն չունենան։ Մենք քննարկել ենք նաև խնդիրը բուհերի ղեկավարության հետ եւ ըստ էության բուհերում ավարտական քննությունների իրականացման ձևը ընտրում են առանձին բուհերը իրանց ինքնավարության սահմաններում, պահպանելով համավարակի կանխարգելման ուղղությամբ նախատեսված ընդհանուր կանոններ եւ մինչեւ հուլիսի 1-ը գործընթացն ամփոփելու պահանջը։ Սա վերաբերում է բուհերին։ Ես հիմա տեսնում եմ հարցեր կան, խնդրում եմ այդ հարցերը պահել վերջում կամ մենք կամփոփենք, կարծում եմ, որ ձեր բոլոր հարցերին ուրեմն հերթով կպատասխանեմ, եթե չպատասխանենք առաջիկա օրերին նաև պարզաբանումներ կտանք։ Մեդալի քննությունների հետ կապված, մեդալի քննությունները չեն իրականացվելու, հավակնորդներին կարող է հնարավորություն տրվել մասնակցել հաջորդ ուսումնական տարվա քննություններին, այսինքն այս տարի չեն իրականացվելու, բայց հաջորդ տարի մենք այդ պատուհանը թողել ենք, որ ամբողջությամբ այդ հնարավորությունը ունենան մեդալի հավակնորդները մասնակցել այդ քննություններին եւ այն անարդարությունը, որ այս տարի չեն լինելու քննություններ, հաջորդ տարի մենք այդ հնարավորությունը տանք եւ այս տարվա
ուրեմն մեր երիտասարդ քաղաքացիներ չզրկվեն այդ հնարավորությունից, դա կարևոր է։ Վերջին զանգի հետ կապված են հարցեր տալիս նախ սիրելի սովորողներ, աշակերտներ, դպրոցների ներկայացուցիչներ, ես գիտեմ, թե ձեր կյանքում այս իրադարձությունը որքան կարևոր է եւ յուրաքանչյուրիս կյանքում, որովհետեւ մի շատ կարևոր ուրեմն edge փակում ենք եւ մի շատ կարևոր edge բացում ենք, բայց գիտեք, որ ունենք համավարակի տարածման խնդիր եւ ըստ էության պետք է արձանագրենք, որ երիտասարդները եւ պատանիները եւ աշակերտները իրենք հիմնական, եթե նույնիսկ հիվանդանում են, առանց սիմպտոմների է իրենց մոտ լինում ուրեմն հիվանդությունը, բայց իրենք դառնում են վարակակիր եւ պետք է արձանագրենք, որ սրանով կարող ենք, եթե մենք մեծ միջոցառումներ իրականացնենք, ապա իրենք կարող են ուրեմն դառնալ վարակակիր առանց հիվանդանալու, այսինքն առանց սիմպտոմների, բայց դառնալով վարակակիր, վարակը տարածեն իրենց ընտանիքներում, որտեղ կան տարիքով պապիկ տատիկներ, ծնողներ, ինչու՞ չէ, որոնք ուրեմն կունենան քրոնիկ հիվանդություններ եւ այս քրոնիկ հիվանդությունների գիտեք, որ ամենախոցելի խմբերն են եւ մենք առավելագույնը պետք է անենք վարակը չտարածելու եւ իրենց շրջանում այդ վարակը չտարածելու եւ նրանց առողջության չվնասելու, բայց վերջին զանգի հետ կապված որոշել ենք հետեւյալը. հենց որ առողջապահության նախարարության կառավարության հետ միասին պայմանավորվում ենք, որ ուրեմն համավարակը այլևս որևէ վտանգ իրենից չի ներկայացնում եւ մենք խնդիր չունենք արդեն սահմանափակումների հետ, մենք միասին որևէ օր որոշում ենք եւ միասին վերջին զանգի արարողություններն ենք իրականացնում, նախարարություններն էլ, պաշտոնյաներն էլ ձեզ հետ միասին այդ արարողություններին կմասնակցեն, վստահ եմ, որ ոչ միայն դուք, որոնք այս ընթացքում տներում փակված եք եղել եւ սահմանափակումներ եք ունեցել, ոչ միայն դուք, այլ նաեւ մենք, որ տեսնում ենք այս սահմանափակումները, կարիք ունենք այդպիսի հանրային միջոցառումների, այլևս բոլորս այդպիսի կարիք ունենք դուրս գալու փողոց, շփվելու եւ այլն, բայց հիմա քանի որ ուրեմն սահմանափակումները կան, մի օր կորոշենք, թե ինչ ենք անում եւ ուրեմն միասին այդ հարցը կկարգավորենք, միջոցառումներ կկազմակերպենք եւ այդ օրը կլինի վերջի զանգի ուրեմն միջոցառումը։ Հիմա ընդունելության քննությունների հետ կապված։ Վստահ եմ, որ սա էլ շատերին հետաքրքրում է եւ կարևոր հարցերից մեկն է։ Մենք շատ քննարկեցինք, ճիշտն ասած, սրա հետ կապված լուծումները եւ պետք է անկեղծ ասենք, որ ընտրել ենք օպտիմալ տարբերակը, որպեսզի համ կարողանանք մեր դիմորդների գիտելիքը չափել, համ էլ առավելագույնս այդ համավարակային միջոցառումներին չխոչընդոտենք եւ ուրեմն խնդիրներ չստեղծենք։ Ըստ ընթացակարգի միասնական քննությունների համար նախնական հայտերը դիմորդները լրացրել մինչև մարտի 15-ը։ Սակայն, քանի որ ընթացակարգի փոփոխություն է տեղի ունենում, ապա անհրաժեշտ է հայտերի ճշգրտման եւ փոփոխության ժամանակ տալ թե արդեն հայտագրվածներին եւ թե նաեւ նախորդ տարիների շրջանավարտներին, այն դիմորդներին, որոնք նպատակադրվել էին դիմել այլ բուհեր, որոնց քննությունները անորոշ ժամանակով հետաձգվել են։ Ընդ որում առաջարկվում է միավորել քննությունների հայտագրման գործընթացը բուհեր դիմելու դիմում հայտերի լրացնելու գործընթացի հետ, ունենալով մեկ միասնական պրոցես։ Այսպիսով, սույն թվականի մայիսի 25-ից հնարավորություն կտրվի հայտագրվելու մինչև սույն թվականի հունիսի 15-ը։ Դիմորդները միաժամանակ կընտրեն թե քննական առարկան, թե բուհն ու մասնագիտությունը։ Բոլոր մինչև մարտի 15 մի քանի քննության համար հայտագրված
դիմորդներին կվերադարձվեն քննությունների համար վճարված գումարները փոխանցման միջոցով։ Այսինքն դուք հասկացաք, որ մենք մի քննություն ենք ճիշտ հանձնելու, մենք հիմա առաջարկները ստացել ենք բուհերից, բայց դրանք քննարկելու ենք, դրանք վերջնական չեն, եւ մինչեւ ամսի 30-ը կասենք, թե որ մասնագիտությունից որն է լինելու այդ միակ եւ հիմնական քննության առարկան։ Մենք ինչու սա արեցինք, որովհետև ցանկացանք, որ ոչ միայն ատեստատներով ընդունելությունը լինի, այլ անպայման փորձենք գիտելիքը ստուգել եւ դրա համար անելու ենք անվտանգության բոլոր պայմաններում մեկ քննություն, տեղաշարժի խնդիրներն ենք լուծել, այսինքն քննական կենտրոնները լինելու են ամբողջ հանրապետությունով մեկ եւ ամբողջ հանրապետությունով մեկ մենք ուրեմն կիրականացնենք այդ քննությունները ոչ ուրեմն զանգվածային կերպով, այսինքն սահմանափակ դիմորդներ կլինեն մեկ տարածքում դիմակներով, ուրեմն ախտահանման միջոցներով եւ այլն եւ ուրեմն ըստ հայտագրումների արդեն մենք կազմակերպենք, ասեմ, որ դուք քննությունները հանձնելու եք հուլիսի սկզբին առաջի 10-օրյակի ընթացքում եւ մենք նաեւ այս հետաձգումը ինչ որ չափով արել ենք, որպեսզի այն խնդիրները, որոնք եղել են արտակարգ դրության ժամանակ, դուք կարողանաք վերականգնել կամ ամրացնել են գիտելիքը, որը ունեք եւ գաք քննության։ Մենք ուրեմն պատրաստվում ենք, ուրեմն այդ մի քննությունն եք տալու եւ մի քննություն ենք մենք ձեզանից պահանջելու մնացած ուրեմն պարագաներում արդեն երբ որ քննությունը դուք հանձնեք եւ լինեն հավասար պայմաններ, մենք ձեր ընդ որում քննությունը լինելու է սա շատ ուշադիր, պարտադիր այն առարկանն է, որ դուք պետք է տայեք։ Դիցուք ինչ որ որևէ տեղ եք դիմելու, որտեղ կար հայերեն, անգլերեն եւ մաթեմատիկա, մենք ընտրելու ենք այս 3 առարկաներից մեկը։ Այս 3 պարտադիր առարկաներից մեկը, որը դուք ուրեմն դուք պարապել եք եւ պետք է հանձնեիք դա, այսինքն մենք ավել որևէ բան չենք անում, դրանցից ընտրում ենք որևէ մեկը։ Ես գիտեմ, որ որոշ բուհերին, որոնց դիմել ենք եւ նրանք ներկայացրել են, թե իրենց մասնակցությամբ առաջարկել են, որը լինի հիմնական առարկան, այդպես արտահոսքեր են եղել եւ մենք ուզում ենք ձեզ ասել, որ եւս 3-4 օր այդ ասեկոսեներին բան չանեք, տուրք չտակ եւ մենք ամսի 30-ին, արդեն այդ կներկայացնենք, թե որ առարկայի համար որն է լինելու հիմնական քննությունը։ Ինձ ճիշտն ասած, այս ընթացքում նաեւ շատ են դիմել, իհարկե մի շատ այսպիսի ոչ այնպիսի հարցով, որը նախարարության կարգավորման տիրույթում է, բայց պետք է նաև իրենց դրության մեջ մտնել, որ ասում են, որ կրկնուսույցների մոտ ենք գնում, հիմա ֆինանսական խնդիրներ ունենք եւ լավ կլինի նաեւ մեկ քննություն լինի, մենք մեկ քննությունը լիարժեք պարապենք եւ հանձնենք այս բարդ արտակարգ դրության պայմաններում եւ մենք նաեւ դա ենք հաշվի առել, վերջում ենք այս հաշվի առել, բայց այսպիսի պահանջներ էլ կային եւ մենք ընդառաջ ենք գնացել, այսինքն դուք ապրիլի 30-ից սկսած լիարժեք 2 ամիս ունենալու եք, լիարժեք 2 ամիս մենք հետաձգել ենք, հիշում եք, չէ, որ պետք է քննությունները հանձնեիք ուրեմն հունիսի սկզբից սկսած, մենք դա հետաձգել ենք հուլիսի սկզբից, առաջի 10-օրյակում եք ուրեմն ընդունվելու եւ ընդունելության քննություններ հանձնելու, ասեցի ընդունվելու, տա Աստված, որ բոլորն էլ ընդունվեն եւ ուրեմն լիարժեք 2 ամիս ունենալու եք ընդունելության համար Տիկին Անդրեասյան, եթե ավելացնել բան եք համեցիք։ Ուղղակի հստակեցնեմ, որ բոլոր այն մասնագիտությունների դեպքում, որտեղ կամ սկզբունքներ գործել, ինչը նշանակում է, որ դիմորդները պատրաստվել էին կամ այս առարկային կամ մյուս առարկային, ապա
հնարավորություն կտանք դիմորդներին ընտրել այն առարկան, որը իրենք ընտրել էին ի սկզբանե պլանավորել էին, որտեղ եւ ընտրությունը կկատարվի նախարարության կողմից ներկայացված առաջարկները հաշվի առնելով եւ նաեւ բանավոր քննությունների մասով կա որոշում բանավոր քննություններ չանցկացնել միասնական, դրանք հիմնականում լեզուների բանավոր քննություններն են բուհերի օտար լեզուների ֆակուլտետներում։ Ինչ վերաբերում է արվեստի եւ սպորտի բուհերի մասնագիտացված քննություններին, այստեղ նույնպես մեկ հիմնական մասնագիտացված քննություն կանցկացվի ընտրված առարկայից։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան։ Այստեղ ըստ էության մենք շատ բաներ բաց չթողեցինք, ես ասեմ, որ բոլոր այն ուսանողները, դիմորդները, որոնք հայտագրվել են եւ արդեն գումարը վճարել են քննությունների համար, այդ գումարները կվերադարձվեն ըստ էության մեկ քննության համար գումար կպահվի, մնացած գումարները կվերադարձվեն առցանց միջոցով, փոխանցման միջոցով, այսինքն մենք այնպես պետք է անենք, որ այստեղ էլ շփման առավելագույն քիչ հնարավորություններ լինեն, այսինքն մենք կարողանանք դա իրականացնել։ Այստեղ կարծում եմ, որ շատ բաներ բաց չթողեցինք, Տիկին Անդրեասյան, ինչ ունենք էլ հայտնելու։ Էլեկտրոնային թերևս մի բան, որ հայտերի ուրեմն ընդունումը իրականացվելու է էլեկտրոնային եղանակով մայիսի 25-ից, երբ որ կբացվի հայտագրման գործընթացը, արդեն իսկ ուրեմն մինչև դա մենք ներկայացրած կլինենք հայտերի ընդունման էլեկտրոնային ծրագիրը, որի միջոցով դիմորդները կկարողանան հայտագրվել թե միասնական քննության համար, թե ինչպես ասացինք, դա մեկ process է, նաև միաժամանակ ներկայացնել դիմում հայտը կոնկրետ բուհերի եւ մասնագիտությունների համար։ Ես ուզում եմ ասել, վերջում էլ կասեմ, բայց հիմա եւս մի բան ասեմ, որ այն ինչ որ հիմա ներկայացնում ենք, վաղը heravar.armedu.am պորտալում, կայքեջում, որտեղ մենք մեր հեռավար կրթության նյութերն ու ուրեմն ռեսուրսներն ենք տեղադրում, այնտեղ կլինի առանձին պատուհան եւ դուք կբացեք այն ինչ որ հիմա ներկայացրեցինք ավելի մանրամասն ուրեմն ներկայացված կլինի այնտեղ եւ կտեսնեք ըստ էության ամսի 30-ին բուհերի ընդունելության հետ կապված եւս նորից բարձաբանումներ կլինեն, երբ որ ուրեմն այդ առարկաների ուրեմն մասնագիտությունների ուրեմն առարկաները քննական մեկ առարկան կիմանանք որն է եւ մենք դա կտեղադրենք եւ եւս մեկ անգամ չենք զլանա ձեզ բարձաբանում տալ, մանրամասն բարձաբանում տալ ուրեմն այս գործընթացների հետ կապված էլ եմ ասում առավելագույնն ենք արել մեր աշակերտների լավագույն շահերից ելնելու եւ հաշվի առնելով նաեւ համավարակի տարածման արգելքները անպայման այնպես անենք որ որևէ առիթ չտանք համավարակին տարածվելու եւ հաղթենք եւ համավարակը եւ պատշաճ կերպով ուրեմն ընդունելությունը կատարենք այն գործիքների շրջանակում որը այս պահին ունենք Մագիստրատուրայի հետ կապված, մագիստրատուրայում ընդունելության կարգով ժամկետներ են սահմանված հունիսի 5-ից 20-ը, առաջարկում է գործընթացն իրականացնել, այս ինչ են կարել, հունիսի մեկ շաբաթ ուշ նախատեսված էր 5-ից 20-ը, հիմա առաջարկում են գործընթացն իրականացնել հունիսի 16-ից 30-ը, արդյունքները ամփոփել մինչև հուլիսի 5-ը, էլի սա անում ենք եւ այս բաց թողումները լրացնելու համար, այսինքն ժամկետները ինչպես հասկացաք հետ ենք տալիս շուրջ 2 շաբաթով, 10 օրով 2 շաբաթով, բայց նաեւ որ զորակոչին չխանգարենք։
Ասպիրանտուրայում ընդունելության գործընթացի մասով առաջարկում է կասեցնել մրցութային չհանդիսացող օտարլեզվի և ինֆորմատիկա և տեղեկատվական հաղորդակցական հիմունքներից ստացված համապատասխան միավորը հավաստող վկայականի և կամ տեղեկանքի ներկայացման պահանջը, առաջարկում է գործընթացն իրականացնել հունիսի 16-ից 30-ը, արդյունքներն ամփոփել մինչև հուլիսի 5-ը։ Ինչի համար ենք այս ուրեմն առարկաները հանել, կասեցրել, շատ պարզ պատճառով, որ այս առարկաները որոշակի ուրեմն միջավայրում են և տեղում պետք է իրականացվեն և քանի որ նրանք էլ ոչ մրցութային են, մենք կասենք, խոսքը վերաբերում է օրինակ նույն TOEFL-ին, որ արդեն ժամկետները այստեղ անցնում են, հնարավոր չի եղել իրականացնել և իրականացնելիս էլ պետք է գնային որոշակի դահլիճներում, ինչը այս պահին նպատակահարմար չի։ Քոլեջների և ուսումնարանների հետ կապված ընդունելությունը կազմակերպվում է օգոստոսին, հիմնականում ատեստատների գնահատականներով, բացի արվեստի և առողջապահական հաստատություններից, որտեղ իրականացվում է մեկական քննություն նույն սկզբունքներով, ինչ բուհերի ընդունելության դեպքում էր, հայտերի ընդունելությունը իրականացվում է նույնպես էլեկտրոնային եղանակով։ Երբ մենք ասում ենք, որ հենց իրավիճակը նաև հնարավորություն է, այո, լուրջ հնարավորություն է թվայնացման օրակարգը նաև կրթական ոլորտում շեշտելու և առաջնահերթություն դարձնելու և շատ գործիքներ մենք հիմա էլեկտրոնային ենք դարձնում և սա հետագայում էլ արդեն կօգտագործենք, այսինքն առավելագույնս հեշտացնում ենք ընդունելությունները, թղթեր հանձնելը, չգիտեմ, այս ամեն ինչը հեշտացնում ենք։ Այստեղ էլի գրում են 9-րդ դասարանի քննությունները ինչպես են լինելու, արդեն ասել եմ ամենասկզբում, բայց ասեմ, որ չեն լինելու։ Օտարերկրյա պետությունների հետ կապված իրավիճակը և միջպետական պայմանագրերով և պայմանագրերով ընդունելության հետ կապված այստեղ իրավիճակը ավելի անորոշ է, որովհետև մեր գործընկեր պետություններում չգիտենք ինչ իրավիճակ է, ամենտեղ տարբերվում է և իրենցից է կախված, այսինքն իրենցից եկող տեղեկությունների համաձայն է, որ մենք պետք է կողմնորոշվենք ոնց իրականացնենք քննությունները և ընդունելությունը որոշ տեղեր դասերը հետաձգված են մինչև սեպտեմբեր, դասերը առցանց են, քննությունների հետ կապված կան անորոշություններ, հիմա մենք ըստ ուրեմն իրավիճակի, ըստ այն տեղեկատվության, որ մեր գործընկերներից ուրեմն պետք է ստանանք, պետք է նայենք, թե ոնց ենք դա կազմակերպում։ Կգա որևէ երկրից, որ իրանք արդեն բաց են, չունեն կորոնավիրուսի տարածման վտանգ կամ սեպտեմբերից դասերը պատշաճ կերպով սկսելու են, մենք ըստ դրա իրենց հետ միասին այդ քննությունները կիրականացնենք, մնացածը արդեն ոնց որ թե ասեցի Տիկին Անդրեասյան, թե բանն եք ավելացնելու, համեցեք։ Ուղղակի այստեղ ոնց նայում էի հարցերում շատ էր հնչում տարեկան գնահատականները ոնց են փակելու, եւս մեկ անգամ ուղղակի հիշեցնենք, որ տարեկան գնահատականները փակվում են մինչև մարտի 13-ը ունեցած եւ էլեկտրոնային մատյան փոխանցած գնահատականների հիման վրա։ Դրանցից այն առարկաները, որոնք համարվում էին քննական 4-րդ դասարանում, 9-րդ դասարանում, ուրեմն համապատասխանաբար բացի տարեկան գնահատականից կդիտվեն նաև իբրև քննական գնահատական։ Այս ուղղակի հստակեցնեմ, որովհետև ոնց որ թե այդ հարցը հնչում է։ Այո, մի բան էլ ասեմ, մենք հիմա այս փոփոխությունների փաթեթները տանում ենք, որ կարգերը փոփոխենք հենց արտակարգ իրավիճակի հետ կապված, պարզապես դա ժամանակ կտանի վերջնական ընդունելու նոր ձեզ հայտնելու համար, բայց քանի որ գործընթացները շատ արագ են գնում եւ դուք ինֆորմացված պետք է լինեիք, մենք նախնական համաձայնությունները ձեռք ենք բերել այս կարգերի հետ կապված եւ արդեն իրավական առումով տեխնիկական է, որ ուրեմն այդ փոփոխությունները կանենք եւ կիրականացնենք։ Ինչ ունենք այստեղ, մենք ընդունելության քննությունների հետ կապված իհարկե լրացուցիչ կունենանք Եվս մեկ պարզաբանում ասեցի արդեն ապրիլի 30-ին, բայց ուզում եմ ասել, որ պետք է խնդրենք, որ այդ քննություններին, եթե
այսպես մեր ավանդույթներից մի քանիսին պետք է հրաժեշտ տանք գոնե այս տարի ընտանիքներով, հարազատներով քննությունների գնալու, պետք է առավելագույնս այնպես անենք, որ դիմորդը կամ իր տարեկիցների հետ կամ առավելագույնը մի ծնողի հետ գնա ընդունելության քննություններ, որպեսզի ծնողների կուտակումներ չլինեն, որպեսզի իրենց շատ մարդ չհավաքվի եւ հետեւաբար նպաստավոր պայմաններ չստեղծենք վարակի տարածման համար, հույս ունենք, որ արդեն այդ ժամանակ ավելի բարվոք իրավիճակ կունենանք վարակի տարածման հետ կապված, ուրեմն պայմանավորում ենք, ես նախապես ժամը կգրեմ, որ ապրիլի 30-ին, հինգշաբթի օրը, չէ, եթե չեմ սխալվում, հինգշաբթի օրը արդեն քննական առարկաների հետ կապված կունենանք որոշակիություն եւ որոշումներ եւ եւս մեկ անգամ ուրեմն պարզաբանումներ կտանք, այդ թվում նաեւ պատիվ ունեմի հետ կապված, մյուս առարկաների հետ կապված, այդ ամեն ինչը կներկայացնենք այսքանը, Տիկին Անդրեասյան, եթե բան չունեք ավելացնելու, շնորհակալություն բոլորիդ, կարծում եմ մանրամասն ներկայացրեցինք լուծումները, կարծում եմ համոզվեցիք, որ շատ երկար մտածելուց, պրպտելուց, քննարկելուց հետո եկել ենք օպտիմալ լուծումների, որոնք բխում են մեր սովորողների շահերից եւ լավագույնն եմ ձեզ ցանկանում, պատրաստվեք քննությունների, պատրաստվեք տարին ավարտելուն, հեռավարի հետ կապված մայիսին շարունակում ենք եւ ըստ ամփոփման որոշելու ենք, թե ոնց ենք անում, ասում են, որ քննարկում ենք օգոստոսի վերջին շաբաթը դասերը սկսելու հարցը, եթե տեսնենք, որ ծավալների հետ կապված խնդիր ունենալու ենք պայստային շաբաթներ սեպտեմբերին եւ հոկտեմբերին եւ դպրոցները իրենք են որոշել ուսուցիչների հետ միասին, թե ինչ բացթողումներ են ունեցել, ինչ լրացուցիչ պարապմունքներ են պետք, որ մենք կիսատ գիտելիքով չշարունակենք, այլ լիարժեք ամրապնդենք, եթե նույնիսկ հեռավարով արել ենք, ինչ որ չափով դրանք ամրապնդենք, եթե դրա կարիքը կա, բայց էլի դպրոցները կորոշեն եւ ուսուցիչները մենք նաև կաջակցենք նրանց այդ հարցում։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջորդ անգամ կապի մեջ կլինենք արդեն ապրիլի 30-ին եւ ըստ էության այդ ժամանակ հիմնական խոսակցությունը կլինի դիմորդների հետ։ Լավ եղեք, ուրախ էի ձեզ տեսնել, ձեր մեկնաբանությունները կարդալ, տեսնում եմ, որ կարծես թե այս պարզաբանումները բավարարել են շատերին, լավ եղեք, մինչև կհանդիպենք, հաջողություն։